Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Գաղտնի թղթապանակում այսօր անդրադառնալու ենք 1930-ական թվականներին խորհրդային իշխանությունների բռնություններին զոհ դարձած 148 հայ հոգևորականներից մի քանիսի մահվան պատմություններին։ Անդրադառնալու ենք այդ տարիներին եկեղեցու նկատմամբ կիրառված բռնարարքներին։ Մեր նախորդ հաղորդումներից մեկում մենք առիթ ենք ունեցել անդրադառնալու խորհրդային իշխանությունների վարած քաղաքականությանը զոհ դարձած ամենայն հայոց կաթողիկոս Խորեն Առաջին Մուրադբեկյանի առեղծվածներով լի մահվան պատմությանը։ Սակայն նկատենք, որ խորհրդային համայնավարները չէին սահմանափակվում միայն բարձրաստիճան հոգևորականների սպանություններով, նրանց համար լուրջ մտահոգություն էին անգամ հեռավոր գյուղերի գործող քահանաները։ Գաղտնի թղթապանակում այսօր կուսումնասիրենք մի շարք կարևոր փաստաթղթեր, որոնք առնչվում են հոգևորականների սպանություններին, ինչպես նաև կանդրադառնանք մի շարք ուշագրավ մեղադրական գործերի։ Խորհրդային երկրի առաջին դեկրետներից մեկով եկեղեցին անջատվեց պետությունից, և աթեիստական մոլերանդությամբ առաջնորդվող տերությունն անթաքույց թշնամանք ցուցաբերեց դեպի կրոնը և եկեղեցին։ Ճիշտ է, հրճակված էր խղճի ազատություն, սակայն պահպանելով արտաքին ձևական հանդուրժողականությունը, իրականում ժամանակի իշխանություններն անում էին ամեն ինչ եկեղեցին և նրա սպասավորներին վարկաբեկելու համար։ 1920-30-ական թվականներին ծավալված համատարած կոլեկտիվացումը հարմար առիթ էր հոգևորականության նկատմամբ բացահայտ հալածանքներ սկսելու համար։ Ինչպես հայտնի է, 1920-ական թվականների վերջին Խորհրդային Միությունում տիրում էր ստալինյան բռնապետության մթնոլորտը, և ժողովրդի հայրը սկսել էր ասպարեզից վերացնել իր քաղաքական հակառակորդներին։ Բնականաբար քաղաքական հակառակորդների թվում էին նաև հոգևորականներ, ովքեր չէին կարողանում հանդուրժել տիրող վարչակարգն ու այդ վարչակարգի բերած չարիքները։ 1920 թվականից սկսած խորհրդային իշխանությունները սկսեց պայքար կազմակերպված պայքար մղել հոգևորականների և եկեղեցու դեմ։ Պարտադիր չէր, դա ռուսական ուղափար եկեղեցիներ, հայ-առաքելական եկեղեցին, մուսուլմանական հոգևորականությունը, թե հրեական, թե վրացական եկեղեցին, բնականաբար բոլոր եկեղեցիներն էլ տուժել են։ Եվ ես շեշտեմ, որ ռուսական եկեղեցին ավելին է տուժել, քան հայ եկեղեցին։ Ոչ միայն փորձում էր մեջտեղից վերացնել եկեղեցուն, այլ եկեղեցուն փորձում էր պառակտել, ստեղծել եկեղեցու կողքին նոր եկեղեցի, այսպես կոչված կարմիր եկեղեցի կամ ազատ եկեղեցի, կարողացավ հավաքագրել եկեղեցական որոշ գործիչների, որոնք սկսեցին ծառայել խորհրդային իշխանությանը այդ ազատ եկեղեցու ստեղծելու համար, բայց կրկնում եմ, այդ ուղղությամբ հաջողություն խորհրդային իշխանությունը չկարողացավ հասնել, որտեղ եկեղեցական հիմնական գործիչները և հավատացյալները մնացին եկեղեցու շուրջը։ 1930-ից 1938 թվականին հայ առաքելական եկեղեցու բռնադատված ներկայացուցիչների մեջ թվականակով գերիշխում են քահանաները, 132 հոգի։ Արխիվում կա նաև 6 սարկավագի և 1 եկեղեցական գործակալի քնչական գործ։ Բռնադատված քահանաներից գալի մասը գյուղական շրջաններից էին, հոգևորականներին տրվող հիմնական մեղադրանքներն էին, ընդհատակյա դաշնակցական կազմակերպությունների աշխատանքներին մասնակցելը, հակախորհրդային և հակահեղափոխական քարոշչությունը և, որքան էլ տարօրինակ հնչի, կրոնական քարոշչությունը։ Նկատի ունենալով եկեղեցականների մի քանի անգամ բռնադատվելու փաստը, նշենք, որ այդ տարիներին գրանցվել է 209 բռնության դեպք 148 հոգևորականի նկատմամբ։ Բնական է, որ Հայաստանում հիմնական հակասությունը գնում էր կոմունիստ դաշնակցականների միջև, հատկապես 1920-ական թվականներին, երբ իրական հակամարտություն կար, իրական ընդհատակ կար դաշնակցական, և այդ հակամարտությունը ինքսինքյան 30-ական թվականներին, երբ դաշնակցականները հայտարարեցին և ըստ էության արդեն չեն գործում Հայաստանի խորհրդային Հայաստանի տարածքում, բայց միևնույն է, տեսնում ենք, որ 30-ական թվականների մեղադրվողների մեծամասնությունը մեղադրվում է հենց դաշնակցական գործունեության համար։
da arăcina aia ce stăruri n-a cât, hm, băt, aste xuagi bătătruițun n-a ne vor, ișchanuțunere pet că aspe să sâț, creacan hotvatzin, hamă patascanu vinchur bangat ne, evda șat harmar e din samar, vor de căr că nu am iarăsuna can tva caneri, n-am banchicar, e meng test meng corona can gordicne, vor us megadermen, de nas megadernac ne rumele hanchum, daș nactan, vrem gorsne uțune, nachkinum tener ca jamanac da arten Eacan cer vor te vierăsunacan tăva canări în gorțele steuțean arten nici pe sa asmen jortimici să arcăvămin. Hortai nici hanuciun stețeți anastvasnerii încheriuciun, martâncioc anastvasnerii încheriuciun, vorră finanțavor vumer pe tu ce în cohmiți, e meți așșatan încher cazmă cherpun, e cherețu dem. Stețvețin carmiș zatic, carmir harsanic, carmiș țănunt, bunchi pref noș, hortain, Kentsaghi tarerein, voronk mutk eyin gortsum, kentsaghi mej. Aispisi ashxatank katarvum eyin, komyeritakanerin larum eyin, yekeghetsiankaneri dem, voronk nuynisk, asenk yekeghetsiankan ararumutyuneri zhamanak hartsakvum eyin avatatsiagneri vra. Հայաստանում ստալինյան բռնությունների առաջին մեծ ալիքը սկսվեց 1930 թվականին և սկզբնական շրջանում ընդգրկեց հիմնականում գյուղական վայրերը, որտեղ իրականացվում էր զանգվածային կոլեկտիվացումը։ Բնական է, որ գյուղական շրջաններում մեծ հեղինակություն վայելող առավել գրագետ և հիմնականում ունևոր տնտեսություններ ունեցող հոգևորականները հանձին քահանաների հայտնվեցին հալածվողների առաջին շարքերում։ Բռնությունների ալիքն ավելի մեծ չափերի հասավ 1936-37 թվականներին Հայաստանի Կոմկուսի Կենտկոմի առաջին քարտուղար Աղասի Խանջյանի այսպես կոչված ինքնասպանությունից հետո, երբ զանգվածաբար ձերբակալվում էին հանրապետության ճանաչված հասարակական քաղաքական գործիչները, մտավորականները, գրողները, ինչպես նաև հայաստանյաց առաքելական եկեղեցու հոգևոր հայրերը։ Վերջիններից թվում էին հանրապետությունում հարգված և հեղինակություն ունեցող անձինք՝ Բագրատ արքեպիսկոպոս Վարդազարյանը, եպիսկոպոսներ Արտակ Սմբատյանը, Թադե Հարությունյանը, Իսահակ Տեր Միքայելյանը և ուրիշներ։ 30-ական թվականի այդ գյուղական քահանայությունը ըստ էության բռնաճնշումների ընդարկելուց հետո գալիս է 1936-37 թվականները, երբ սկսվում է զանգվածային արդեն խոշորամասշտաբ բռնությունները, որի մեջ բնականաբար արդեն մտնում են ոչ միայն շարքային հոգևորականները, այդ թվում և հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչները, այլև բարձրաստիճան հոգևորականները։ Եկեղեցին դրվում էր ծանր հարկերի տակ, ամբողջամիտ հարկի տակ, այսինքն, եթե եկեղեցին ստանում էր հավատացյալներից X գումարի եկամուտ, որի շնորհիվ պետք է պահվեր և եկեղեցին վերանորոգումներ կատարվեին և պետք է հոգևորականներ ապրեին, ու եկեղեցու վրա դրվում էին մի քանի անգամ բարձր հարկեր, քան նրա եկամուտներ, լավ գիտակցելով, որ եկեղեցականները այս հարկերի տակից չեն կարող դուրս գալ, իսկ այն ժամանակ հարկ չվճարելը դա հանցագործություն էր, և եկեղեցականները հասկանում էին, որ եթե իրենք չերանան եկեղեցուց, կարող են որպես հանցագործներ դատապարտվել։ Եվ ահա շատ եկեղեցականներ դիմում էին Էջմիածին կարկալուց լինելու համար։ Խորհրդային Միությունում այդ տարիներին տիրող ընդհանուր վիճակի մասին պարզորոշ տեղեկություններ ենք ստանում ծանոթանալով 1930 թվականի մարտին երկրի բոլոր քաղվարչություններին ուղարկված տխրահրճակ Յագոդայի կողմից հաստատված խիստ գաղտնի շրիֆտով շրջաբերական նամակի հետ։ Այսպես, շրջաբերական նամակում նշվում է, որ Խորհրդային Միությունում կոլտնտեսային շարժման բուրըն զարգացումը և կուլակների որպես դասակարգի վերացման գործընթացը պահանջում է որոշակի փոփոխություններ եկեղեցականների նկատմամբ տարվող աշխատանքներում։ Եկեղեցական կազմակերպությունները միանգամից որակվում են որպես բացահայտ հակախորհրդային, իսկ հոգևորականները որպես հակահեղափոխական կազմակերպությունների ու խմբերի ղեկավարներ, կուլակային ելույթների կազմակերպիչներ ու ոգեշնչողներ։ Այս փաստաթուղթը բավական խոսուն է, ուստի հարկ չկա մանրամասն անդրադառնալ նրան։ Պարզապես կարևոր է նշել այն գործողությունների հրահանգների մասին, որոնք տրվում էին գլխավոր քաղվարչության մարմիններին։ Այսօր արդեն անհերքելի փաստեր կան այն մասին, որ այդ տարիներին ներքին կարգադրությամբ քնչական մարմիններին թույլատրված էր կտանքների կիրառումը,
Իսկ եթե դրան ավելացնենք այն, որ միայն մեղադրյալի խոստովանությունն իր կատարած հանցագործության մասին բավարար հիմք էր նրան դատապարտելու համար, ապա պարզ կդառնա, թե խիղճն ու բարոյականությունը կորցրած քննիչն ինչպիսի փայլուն արդյունքների կարող էր հասնել հորջորջյալ ժողովրդի թշնամիներին բացահայտելու ուղղությամբ։ Ուսումնասիրությունների արդյունքում կարելի է համոզվել, որ այդ ժամանակահատվածում չէին բացառվում փաստաթղթերի կեղծումները, առանց դրանց բովանդակությանը ծանոթացնելու մեղադրվողներից ստորագրությունների կորզումը, առանց թարգմանչի ներկայության հարցաքննությունների ռուսերեն արձանագրումը եւ այլն։ 30-ական թվականների ուրեմն հոգեվորականների այդ քանակը բավականին զգալի հարված էր հայ առաքելական եկեղեցուն, օրինակի համար բերենք այսպես օրինակ, երբ Խորեն Կաթողիկոսի մայից հետո հարց էր բարձրացվել արդեն ԽՍՀՄ ուրեմն Մակարդակով եւ տեղի ղեկավարությունը կարծես թե ընդառաջում էր դրան Էջմիածնի միաբանությունը փակելու մասին, ըստ էության մեկ եպիսկոպոս էր մնացել միաբանությունում, պատկերացրեք, քանաների թիվը մատների վրա կարելի էր հաշվել, այսինքն դա իսկապես տանում էր նրան, որ կարող էր բերել ուրեմն ընդհանրապես վերացմանը հայ առաքելական եկեղեցու գոյությանը։ Բարեբախտաբար այդ որոշումը հետագայում չընդունվեց, պատճառներից մեկը գուցե թե նաև այն էր, որ պատերազմի ուրեմն պատերազմն էր մոտենում եւ ԽՍՀՄ ղեկավարությունը այդ նախկին հոգևոր կրթություն ստացած Ստալինը գիտակցել էր հավանաբար, որ դա իրեն վնաս է տալու եւ հետո մենք տեսնում ենք, որ նա օգտագործում է հոգևորականությանը նաեւ ֆաշիզմի դեմ պայքարում, ուրեմն հավանաբար նաեւ դա եւ այլ հանգամանքներ գումար ենք, որ գուցե եւ տեղի հայ իշխանավորները, կոմունիստները այնուամենայնիվ ինչ որ այսպես անվանեք, սարտաշ չեն ուզում վերացնել դա, թե ինչ, մի խոսքով դա տեղի չունեցա, բայց իրավիճակը այդպիսին էր, փաստորեն արմատախիլ էին արել ըստ էության, թե քանակական առումով, թե որակական առումով եւ այդ ահավոր իրավիճակին էր։ Խորհրդային կարգերի հաստատումից հետո երկրի իշխանությունները վարում էին եկեղեցիները թուլացնելու, կրոնը մերժելու քաղաքականություն։ Այս քաղաքականության արդյունքում փակվում էին կրոնի պաշտամունքի շենքերը, չափազանց մեծ հարկեր էին դնում նրանց ունեցվածքի ու եկամտի վրա, պարենային խոշոր պետպատվերներ պահանջում, որի հետևանքով փաստորեն չափազանց դժվարանում էր ոչ միայն կրոնական գործունեությունը, այլև անհնար էր դառնում բազում հոգևորականների ու նրանց ընտանիքների անդամների ֆիզիկական գոյությունը, հատկապես մեծ ճնշում էր գործադրվում գյուղական քահանաների ու նրանց ընտանիքների նկատմամբ։ Այդ իմաստով շատ ընդհանրական է Վաղարշապատի շրջանի Դողս գյուղի քահանա Տեր Զաքարյանի օրինակը, որը Գերագույն հոգևոր խորհրդին ուղղված իր նամակում գրում էր. «Ահա 10 տարի է, որ խորհրդային իշխանությունը տիրել է մեր երկրին։ Ամենից շատ ճնշումը ինձի է հասցրել, որ մի քանի անգամ բանտարկել է ինձ և հազվագյուտ, որ ազատվել եմ բանտից։ Այս 10 տարվա մեջ մեծ ծանրությամբ տուրքեր բեռնեցին ինձ վրա և նեղություններ քաշելով տվեցի բոլորն էլ, լծկանս ու կթանս։ Տանս միջի իրերը ծախեցի, հազվագյուտ ազատվեցա։ Քաշեցին տանից հանին, հիմա մնացել ենք այսպես ընտանիքով, սոված, ծարավ, թափառական»։ Կան դիմումներ, որ նշվում են, որ իմ ընտանիքը բաղկացած է այսքան զավակներից, հոգևորական տերտերն է գրում, ինչ որ մի գյուղի քահանան, ես չեմ կարող նրանց պահել, որովհետև ծանր հարկերի տակ եմ։ Առավել ևս բնակչությունից հասույթ չկա, իսկ կալվածքները, հողերը բռնագրավել են, և ես ասեցի, նշեցի, որ 1912-13 թվականներին առաջին համաշխարհային պատերազմի նախորդակին հայ եկեղեցին, հայ առաքելական եկեղեցին ռուսական կայսրության տարածքում ուներ 2000 եկեղեցականներ։ Երբ որ մենք նայում ենք փաստաթղթերին, տեսնում ենք, որ 1938 թվականի օգոստոսին Հայաստանի տարածքում մնացել էին 6-7 եկեղեցականներ, որոնք դեռևս չէին ձերբակալվել։ Ստալինի կամակատարների կողմից ներկայացված մեկ այլ մեղադրական եզրակացության մեջ կարդում ենք. «Տեր Հարություն քահանա Տեր Վարդանյանը Բազարչայ գյուղի բնակիչ է, նույն գյուղի դաշնակցական խմբակի ակտիվ անդամ, մասնակցել է փետրվարյան արկածախնդրությանը, կուլակ ձայնազուրկ,
ներկա է եղել Բազարչայ գյուղի դաշնակների բոլոր ընդհատակյա ժողովներին։ Գյուղացիների շրջանում տարածել է սադրիչ լուրեր, մեծ ազդեցություն ունի գյուղում։ Մթերքները տրամադրել բանդիտներին, կոլեկտիվացման ժամանակ քայքայիչ աշխատանք է տարել։ 1937 թվականին հոգևորականը դատապարտվել է գնդակահարման։ Արդարացվել է 1991 թվականին ԽՍՀՄ Գերագույն խորհրդի նախագահության հրամանագրով։ Իդեպ հետագայում արդարացվել են այդ տարիներին բռնադատված գրեթե բոլոր հոգևորականները։ Մեղադրանքներ շատ կային։ Կարող եմ թվարկել, ասենք, հիմնական տարածված ուրեմն դաշնակցական գործունեություն, դա նորից եմ կրկնում, նախկինում կլներ, թե հիմա կթխեն, դա էական չէր, հակախորհրդային գործունեություն, հակախորհրդային ագիտացիա, պրոպագանդա, վերջի վերջո մենք տեսնում ենք, որ շատ հետաքրքիր է, որ այդ մեղադրանքներում նույնիսկ հոգևորականների ոչ մեկի գործում հոգևորական գործունեության համար մեղադրանք չի հնչում, չնայած նման այսպես ասենք, հոտված մեղադրանք կար և կարող էին տային, բայց ոչ մեկին ըստեղության նման ոչի մեղադրանք չի տրվում, այսինքն նրանք ձևականորեն հոգևորականի գործունեություն կատարելու համար չեն մեղադրվում։ Սպիտակի նախկին համամլույի շրջանի գյուղերից մեկում ձերբակալում են 6-7 մարդ 38 թվականի փետրվարի 28-ին։ Այդ թվում նաև նախկին քահանային, սրանք մարտի 2-ին արդեն գնդակահարված էին, կա համապատասխան ակտը գնդակահարման մասին, գիշերվա ժամը 2:30 րոպե։ Այսինքն, 2 օրվա ընթացքում 28-ին Սպիտակի շրջանում ձերբակալված մարդը հասցվել է Երևան, նրա վերաբերյալի իբրև գործ է կազմվել, և նրանք մարտի 2-ին արդեն գնդակարվել են, այսինքն 2 օրվա ընթացքում, այսինքն կատարվում էր խորհրդային իշխանությունների կողմից, ինչպես տնտեսական պլաներ կային, ինչպես կոլեկտիվացման պլաներ կային, այնպես էլ մարդկանց ոչնչացման պլաներ։ Եվ այս զանգվածի մեջ իր տեղն էր գրավում նաև հոգևորականությունը։ Այսօր մենք հնարավորություն ունենք հանգամանորեն ուսումնասիրելու երբեմնի գաղտնի մեղադրական եզրակացությունները։ Դրանցում պարզորոշ երևում է տիրող վարչակարգի ամբարտավան պահվածքը։ Օրինակ, Տեր Ներսես քահանա Տեր Մարտիրոսյանի 1937 թվականին կայացած հարցաքննության ընթացքում ներկայացված ցուցմունքում մասնավորապես կարդում ենք. 1900 թվականից հոգևորական եմ, դաշնակցություն կուսակցության անդամ եմ 1913 թվականից մինչև վերջին տարի, որպես քահանա չեմ հրաժարվել կրոնից։ Խոստովանում եմ, որ Ստալինյան սահմանադրությունից հետո ավելի եմ ակտիվացրել կրոնական գործունեությունը ինչպես գյուղերում, այնպես էլ քաղաքում հավատացյալների շրջանակներում, նպատակ ունենալով վերականգնել կրոնը։ Որպես քահանա չեմ հրաժարվել կրոնից և չեմ հրաժարվի մինչև մա։ Ահա հենց այս վերջին նախադասությունը բավական էր, որպեսզի Ստալինի կամակատարները հարցաքննությունից մի քանի օր անց հոգևորականին դատապարտեին գնդակահարության։ 1938 թվականի օգոստոսի 4-ին Հայաստանի Կոմկուսի Կենտկոմը ընդունում է մի որոշում՝ Էջմիածինը որպես հոգևորականության կենտրոն վերացնելու և Էջմիածինը թանգարան դարձնելու համար։ Եվ այդ որոշման հիմնավորման մեջ գրված է, որ Էջմիածինում այլևս հոգևորականներ չեն մնացել։ Մենք վերջին շրջանում ձերբակալել ենք հոգևորականներից մեծ մասին, և այժմ մնացել է 6-7 հոգևորականներ, հավանաբար նրանք ևս խառնված են որևիցե հակայղափոխական գործի և սպասում են իրենց հերթի ձերբակալության։ 1930 թվականին Դարալագյազի գյուղերում մեծ ցնցումներ էին տեղի ունենում կապված կոլեկտիվացման շարժման հետ։ Մասնավորապես այդ շրջանում Պարուր Մարկարյանի, Մուշեղ Զաքարյանի և Ֆաթուլայի գլխավորությամբ կազմակերպվել է զինված դիմադրություն, որին ակտիվ աջակցություն է ցույց տվել նաև Տեր Արիստակես քահանա Խաչատրյանը։ Ոմն Դերգաչևի հեռախոսագրից իմանում ենք հետևյալ մեղադրականը այդ գործի մասին։ Մարտի 18-ի տվյալներով Գաբրիել Բեկի բանդան վարում է ուժեղ ագիտացիա խորհրդային իշխանությունների դեմ։ Միաժամանակ ազդում է զբաղեցրած շրջանների բնակչության վրա։ Բանդան Խաչիկ գյուղում տեղի հոգևորականի օգնությամբ կազմակերպեց միտինգ։
Հոգևորականը ելույթ ունենալով միտինգում հավաքվածներին ասում էր. «Մենք ուզում ենք, որ ձեզ տան ձեր հավատը, եկեղեցու իրերը. Մենք եկել ենք այն բանի համար, որպեսզի ազատագրենք ձեզ սովետական իշխանությունների ճնշումից»։ Հետագայում հարցաքննության ժամանակ Տեր Արիստակեսը հայտարարում է. Ֆաթուլլահի ու Պարուիրի ելույթներից հետո ես բարձրաձայն հայտարարեցի, որ իշխանությունները իրոք գրեթե բոլոր գյուղերում փակում են եկեղեցիները և դրանք դարձնում ախորներ։ Ընդ որում բերեցի իմ գյուղի եկեղեցու ցայտուն օրինակը, որն իրոք փակել են և այն զբաղեցրել ամեն տեսակի անպետկություններով։ 1930 թվականի ապրիլի 24-ին Տեր Արիստակես Զաքարի Խաչատրյանը դատապարտվել է գնդակահարության։ Դա սարսափելի հարված էր հայ առաքելական եկեղեցու, որտեղ նախ խորհրդային իշխանության հաստատումից հետո այդ պատրաստության շարքը վերացել էր խորհրդային միությունում, այսինքն քահանաներ հոգևոր գործունեության համար մարդկանց չէին պատրաստում, և նրանց քանակը բնականաբար քչացել էր 20-ական թվականներին, տարբեր պատճառներով նույնպես եղել են բռնարարքներ նաև հոգևորականների նկատմամբ, քիչ իհարկե քանակով, տեղին թե անտեղին դա թողնենք հավանաբար առանձին քննարկման խնդիր է, որտեվ ես այն չի ասում, կային քահանաներ, որոնք հասկանալի պատճառներով հակախորհրդային դիրքորոշում ունեն, ասենք, ինչպես այն տարիներին կոչվում էին, բանդիտական խմբերի գործունեությանն էին մասնակցում, այսինքն ինչ որ միտեղ օրինական տեսանկյունից դա հիմնավորված էր, որ նրանց նկատմամբ ինչ որ քայլերի են դիմում։ Բավականին ուշագրավ է Նարիբեկ Քահանա Չաթոյանի վերաբերյալ ներկայացված մեղադրական եզրակացությունը, որտեղ մասնավորապես կարդում ենք. Հացամթերումների կամպանիայի ժամանակ Նարիբեկ Չաթոյանը խուսափում էր հանձնել իր վրա դրված հացի բաժինը, և երբ գյուղխորհրդի նախագահը պահանջեց իրենից ցորենը, Չաթոյանը պատասխանեց. «Հերիք է ինչքան թալանեցիք, ավելի լավ է սպանեք մեզ»։ Իր խնամքի տակ 10 շունչ ունեցող հոգևորականը դատապարտվել է ազատազրկման, համակենտրոնացման ճամբարում 5 տարի ժամկետով։ Բնականաբար խորհրդային իշխանությունը փորձեց ամբողջ բնակչությանը տրամադրել եկեղեցու դեմ։ Ստեղծվեց մարտնչող անաստվածների միություն, որի նպատակն էր եկեղեցուն վերացնել եկեղեցին։ Նույնիսկ փորձվեց եկեղեցին վերացնել, ինչպես ասեցի, նոր եկեղեցու ստեղծելու միջոցով, որը պետք է հելուր նազան ծառայեր խորհրդային իշխանությանը, բայց չստացվեց։ Հավատը մնաց ժողովրդի մեջ։ Ստալինի մահից հետո անհատի պաշտամունքը դատապարտվեց։ Բռնադատվածներն ու նրանց հարազատները հնարավորություն ստացան դիմելու համապատասխան մարմիններին այդ մեղադրական գործերը վերանայելու համար։ Բռնությունների ենթարկվածների արդարացման գործընթացը սկսվեց 1955 թվականից և շարունակվեց մինչև մեր օրերը։ Հիշատակի տուրք մատուցելով հայ առաքելական եկեղեցու բռնությունների ենթարկված ներկայացուցիչներին, ուշադրություն դարձնենք նաև այն հանգամանքին, որ թերևս այդ կորուստների պատճառով հայոց առաքելական եկեղեցին տասնամյակներ շարունակ կրել է կադրային որոշակի դժվարություններ։ Այսօր այսքանը, սակայն հիշեցնեմ, որ ստալինյան բռնություններին առնչվող դեռևս բազմաթիվ ուսումնասիրված փաստաթղթեր կան, որոնք կներկայացնենք մեկ ուրիշ անգամ, մեկ այլ գաղտնի հնդապարակում։